Ժպիտների տակ թաքցրած հուզմունքով ու սրտի դողով են պարում իրենց ավարտական վալսը։ Վերջին զանգն է հուշերի ու հույսերի։ Լեոնիդ Ազգալդյանի անվան 200 հիմնական դպրոցն այս տարի 5 դասարան է ավարտում։ 9-րդ դասարանցիներն են թվով 141 շրջանավարտ։ Պատանիները փոքրինչ հուզված, բայց համարձակ քայլերով թևակոխում են ավելի գիտակից ու պատասխանատու կյանք։ Հետնաբեմում արդեն դպրոցական անհոգ օրերն ու ջերմ հուշերն են։ Իրոք ինձ տխուր ա, որ 9 տարի այսքան սովորում ենք ու ավարտում ենք հիմա ու շատ քիչ ենք սկսելու իրար տեսնել։ Շատ կկարոտեմ մեր երեխաներին դասարանի, մեր դասղեկին ընկեր Պետրոսյանին շատ-շատ կկարոտեմ։ Մեր դպրոցը յուրահատուկ դպրոց է ու երկրորդը չի լինի հաստատ։ Երազում եմ դառնալ իրավաբան ու շարունակել այնտեղ իմ ուղին։ Լինել բարի, անկեղծ, ընկերական, ճիշտ խորհուրդներ են տվել մեզ կյանքի համար։ Մենք սեր ենք տանում և հիշողությունները ուսուցչուհիների հետ կապված և մեր բոլոր դասերի, որ դասարանում եղել է, դասընկերների հետ։ Նրանց կրթած, դաստիարակած ուսուցիչները վստահ են՝ նոր սերունդը լինելու է համախմբման ու վերելքի լույսը։ Ուզում ենք, որ ստեղծագործ աշխատանքը, առողջ միտքը, գիտելիքը, կրթությունը դառնան այն կարևոր հենքը և հենասյունը, որը ապագայում մեր պետության ու պետականության համար հիրավի կապահովի լուսավոր ապագա։ Կյանքի բոլոր մարտահրավերները ընդունեք համարձակ և դրանց կատարումը թող դառնա հայրենի հողի վրա կանգնելու ամուր հիմք։ Այս տարի վերջին զանգը հնչում է ավելի քան 1500 կրթական հաստատություններում։ Երազանքներով ու ձգտումներով խանդավառված աշակերտները գիտակցում են, որ այսուհետև հենց իրենք են սեփական հաջողությունների ու երկրի ապագայի պատասխանատուն։ Սվետլանա Ավդիշյան, Աշոտ Ավետիսյան, Ժամը լրատվական։